Այս խոսակցությունը սկսվեց որպես հայհոյախոսության հետ սահմանակցող վեճ, բայց վեր է ածվել հոգևոր և բարոյական նորոգման օրակարգի։ Սրանում է մեր Տեր և Ուսուցիչ Հիսուս Քրիստոսի և Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու կենարար ուժը, երբ մեզնից յուրաքանչյուրը հասկանում է, որ Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու հոգևոր և բարոյական նորոգման օրակարգը նախ և առաջ մեզնից յուրաքանչյուրի հոգևոր և բարոյական նորոգման օրակարգն է, և մեր Սրբության Սրբոցը՝ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը, Կտրիճ Ներսիսյանից և նրա խմբակից ազատելուց առաջ մենք պետք է նախ հոգևոր և բարոյական իմաստով արժանի լինենք մեր Սրբության Սրբոցին՝ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնին։ Եվ ես հույս ունեմ, որ բոլոր այն մարդիկ, ովքեր այսօր մտածում են և պատրաստվում են ներկա գտնվել Հովհաննավանքի Սուրբ և Անմահ Պատարագին, այս օրակարգը և գիտակցությունը ունեն իրենց մեջ։ Սա ճանապարհ է մեր Սրբության Սրբոցը՝ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը ազատագրելու, նրան պղծության ճիրանների մեջ կալանված պահածներից, բայց այս առաքելությունը իրականացնելու համար, այդ առաքելությանը ծառայելու պատրաստ յուրաքանչյուր ոք նախ ինքը պետք է անցնի իր հոգևոր և բարոյական նորոգման ճանապարհը, և սրանում է այսօր Հովհաննավանքում տեղի ունենալիք Սուրբ և Անմահ Պատարագի խորհուրդը, և մենք բոլորս այս տրամադրվածությամբ պիտի գնանք Հովհաննավանք։